Արցանը, Վարդան Մամիկոյանի Արցանը, հեղինակը Երևան Քոչարնա։ Վարդան Մամիկոյանի Արցանը։ Վարդան Մամիկոյանի Արցանը։ Վարդան Մամիկոյան։ Վարդան Մամիկոյան։ Դավիթ։ Ցավցի Դավթի Արցանը, չէ՞։ Վարդան Մամիկոյանի։ Վարդան Մամիկոյանի։ Վարդան Մամիկոյան։ Իսկ ո՞վ է Վարդան Մամիկոյանը։ Վարդան Մամիկոյանը։ Բայց ոչ նկարես կլինի։ Մեծ զորավար, հայ զորավար եղել։ Ավարայի դաս, ավարայի ճակատամարտը կարծեմ հաղթանակը իր շնորհիվ ենք ունեցել։ Մեր նահատակն է մեր Վարդան Մամիկոյանը։ Քրիստոնեություն ազատող քաղաքացին է։ Մեր ավարայի զորավարը, որը ասենք հաղթել է այդ ձև։ Ճակատամարտը։ Հա։ Ազգի հերոսներից չի՞ մեր ազգային հերոսներից չի՞ Վարդան Մամիկոյանը։ Անկեսսա չէ։ Գիտեմ, բայց չեմ հիշում։ Ո՞նց չգիտեն, բոլորս է գիտեն դրա մասին։ Ավարայի ճակատամարտի հերոսն Վարդան Մամիկոյանը։ Վարդան Մամիկոյանը եղել է Մամիկոյան կողմի հայտնի զորավար, որը առաջնորդել է հայկական բանակը ճակատամարտում ավարայի, որի ամսի 26-ին է ավարայի ճակատամարտի պատմական օրն է, որը ցավը քսնոցի չնշվեց, սակայն Վարդանստորը նշվում է փետրվարին, եւ հենց այդ օրն է այս այգում տեղի ունենում մեծ տոնակատարություն։ 400 որդի։ Չէ, բայ 445, հայ, եթե չեմ սխալվում։ 51 կներեք 451 թվականին ավարայի դաշտում պարսիկների հետ ճակատամարտ, որտեղ հերոսը իսկ ինչպես ավարտվեց ճակատամարտը։ Դե ոչ մեկ չի հաղթել, բայց բարոյապես հայեր են հաղթանակ տարել, որովհետև քրիստոնյա են մնացել, պահել են իրենց քրիստոնյությունը։ Իսկ Վարդան Մամիկոյանի հետ ինչ եղավ։ Զոհվեց։ Ճակատամարտը նշվում է, որ ավարտվեց հայերի բարոյական հաղթանակով, սակայն ես դրան կողմ չեմ, քանի որ այդ տեսակետը մեզ ներմուծվելա խորհրդային պատվանդության տարիներին մեզ փուլացնելու համար, եթե նայենք այն արդյունքներին, ինչին հասանք, հա, հայկական կողմը բոլոր այն նպատակները, որ դրել էր արժեք, հասավ դրանց, եւ ճակատամարտում հաղթող կողմը հրճակում են կողմը, որը ճակատամարտից հետո վերահսկում է ճակատամարտի դաշտը, սակայն մենք տեսանք, որ պարտիկները դրանից հետո նահանջեցին, իսկ դրանից հետո պարտիզանական պայքարի միջոցով մենք հայկական ուժերը կարողացան հասնել իրենց արժեք դրած կողմերին։ 451 թվականի մայիսի 26-ին Տղմուտ գետի ձախափին հայերը պարտության մատնեցին պարսիկներին, ավելի ճիշտ հավասար էր կռիվը, բայց հայերը ապացուցեցին, որ չեն ընդունի զադաշտականությունը։